Ճանապարհ բացեն, որ շուտ հասնենք տան։ Ուր են, հա, ոստիկանները ուր են։ Տիկին Անահիտ, ես կցանկանայի մեկ անգամ եւս հստակեցնենք։ Փորձը, հա, փորձը արվեց ճանապարհը փակելու։ Բախումներ տեղի ունեցան, քաշքշուկներ եւ ծնողներին հեռացրեցին ճանապարհից։ Ինչ էին ասում իրենք, ինչ են պատճառաբանում, փոխոստիկանապետն է եկել, Կարեն Հակոբյանը։ Կարեն Հակոբյանը ուզում էր, որ անպայման արձագանք ստանար, թե ինչ պիտի անեն։ Դուք խնդրեմ, տեսեք, ամբողջ համակարգը լցված է ստեղ։ Ում դեմ են բերել։ Անհետ կորածի ծնողի դիմաց, այն ծնողի, որ ամբողջ գիշեր կառավարական առանձնատան, կառավարության շենքի մոտ նստեց։ Մեր պահանջն ինչ էր, հարգելի լրագրողներ։ Իմ տղերքի համար գա 5 րոպե ասի, այն մարդն արել ա, Աբազյան Արմենն արել ա, հիմա ասի տիկին Անահիտ։ Այն մարդը, ով Աբազյան Արմենի գործը պիտի շարունակի։ Իմ տղերքի հարցը ով պիտի շարունակական առաջ տանի, ով պիտի բանակցությունների գնա, ով պիտի ինձ ասի գնաց, ինչ ինֆո բերեց։ Ինձ, այս ծնողներին, ես ասում եմ ինձ, այս ծնողներիս։ Մեր ուզածը մեծ բան չէր։ Եթե նորանշանակ ՔՊ բանն ա, ժամանակավոր պաշտոնակատարն ա, օքեյ, խնդիր չի, թող գար 5 րոպե ասել ժողովուրդ ջան, այսօր ես եմ պատասխանատուն, վաղը եկեք հանդիպենք, հասկանանք, միգուցե մյուս օրը ինձ հանելու են, ուրիշ մեկն ա գալու, ժողովուրդ ջան, մյուս օրը այն մեկի հետ կհանդիպեք, մինչև հասկանանք, այս տղերքը սենց պրոստը չցնդեցին օդ, ու մնացին օդում կախված։ Այսինքն ձեր ծնողների միակ պահանջը հանձնաժողովի նախագահը ԱԱԱՑ նախկին տնօրեն Արմեն Աբազյանն էր, իրենից հետո ով է փոխարինելու եւ ձեր երեխաների հետագա ճակատագիրը որոշելու։ Վերջ, վերջ, ժողովուրդ ջան։ Ինձ հետաքրքիր չի ում հանեցին, ում դրեցին, ոնց արեցին, ինչ արեցին։ Ինձ քաղաքականությունը ես չեմ։ Ես դուք բոլորդ իմ հետ էս 5 տարի ա քայլում եք, ես 5 տարի ա չեմ քիթս մտցրել քաղաքական դաշտ, որովհետև դա այնքան խառը տեղ ա, մենք կմոլորվենք, մի րոպե։ Մեզ պետք էր, մի վայրկյան, մեզ պետք էր, որ գա այն մարդը, ասի, որ ժողովուրդ ջան, եկեք, վաղը ես ձեր հետ կամ մյուս օրը հանդիպում եմ, հասկանանք ինչ ա, ոնց ա, քանի որ այսօր ես ԺՊ եմ, վաղը կարող է ես չեմ ելնում, այ ժողովուրդ ջան, ոչ եկա ասի, գիտես, ասեցիր ես եմ զբաղվում, и всё, անցավ, հա, մնաց իմ վրա։ Չէ։ Իսկ այսօր էս մեր երիտասարդ են, որ հեռախոսով խոսում է, մի հատ էլ իրան ասեք ազգանունը։ Կարեն Հակոբյանը, շատ լավ ինձ ճանաչելով, իմանալով, որ ասում եմ, վախեցեք գազազած մորից։ Մենք չարացել ենք ու գազազել ենք։ Ես հրապարավ ասեցի, ես այն վիճակի մեջ էի, Աստված մի արասե, ես եթե ստեղից դուրս գա իմ հետ վատ բան կատարվեր, ուրեմն ամբողջ այս համակարգը լրագրողներով բոլորդ նկարել եք։ Իրանք մեկ առ մեկ մեր յուրաքանչյուր ծնողի խնդրի առաջ կանգնելուն իրանք են պատասխանատու։ Հիմա եկանք, Այստեղ ուզում էիք փակեիք փողոցը, ընդամենը, ստացվեց։ Ընդամենը քանի որ մենք Երևանից ազգային ժողովի դիմաց ենք, խնդրեցինք, չեկան ոչ մեկ։ Այսինքն եկավ պարոն Սանամյանը, ասեց ժողովուրդ ջան, ձեր պահանջը, մենք մեր պահանջը իմացանք, չբավարարեց, որ այդ հանգտում վաղը չէ մյուս օրը գան։ Գար այդ տվյալ մարդը կլինի նորանշանակ ազգային ԱԱԱՑ-ի ժամանակավոր պաշտոնակատարը, կգա լուսնից իջած մեկը, կգա ստեղից մի որևիցե մեկը, որ կասի ես եմ էս երեխեքի հարցերով, մինչև տենանք ինչ ա ալնում։ Օքեյ, ասի լավ, որ առ են համարում երեք նիստ ա եղել ազգային ժողովում։ Մի հոգի չիջավ ասեր, էս խեք նստե, այ ձեր հերն եմ անիծել։ Բայց Փաշինյանին փոխանցեցին ձեր պահանջը։ Տեսեք, պատգամավորներից մենակ Թագուհին Թովմասյան, դաժե ինքը մեր հետ, Գառնիկը, ահա, ահա, չեմ հիշում էլի, ինձ թվում է էդի ոչ թե բաներն են, քաղաքացիական պայմանագրի չէ, լավ, ով ուզում ա լինի, իմ համար այն մարդը գա, որ հասկանում ա իմ ապրումը, իմ էս հույզերի հետևում ինչ ա թաքնված, ես ինչի եմ տագնապալից էս ծնողներով, հա։ Մենք որոշեցինք գանք մի ժամ, քանի որ ենք արտացիկայով տեսանք ամբողջ տարածքը պարալիզացված է, то есть այն Google կարտով կարմիր է, հա, ես հենց իմ բանով ասեմ, այսինքն ընդամենը մի ժամ կամ կես ժամ, ուղղակի, որ հասկանան, որ դուք չկաք այդքան, որ մեզ արհամարհեք։ Այսօր գահին եք, վաղը ներքևում եք ելնելու։ Մենք էլի հանդիպելու ենք, այսօր դու պաշտոնի ես, վաղը դու գալու ես իմ մոտ առաքիչ աշխատես։ Ոնց որ կան լիքը, այսօր պաշտոնի են, նախկինում իմ մոտ առաքիչ էին։ Լիքն են։ Որ գալիս է իմ դեմ կանգնում, ասում եմ, լսի տղա, մոռացար, հացի փող էի տալի եթում էիր։ Հասկանում եք, հիմա այսօր չթողեցին, ապրեն տղերքին, օրինակ, այ այս տղերքը առհասարակ իրանք ոչ մի բանում դեր չեն խաղում։ Սենց լիքը իմ տղի ընկերներն են, շատ լիքը։ Ամբողջ Էջմիածինի իմ տղի ընկերներն են։ Իրանց բարի ծառայություն, ես իրանց էլ ասեցի, աղոթենք տղերք, մեր տղերքը մի ոչ շուտ գան, դուք մեզնից պրծնեք, մենք էլ այս պետությունից։ Այսքանը ժողովուրդ, գնացինք։ Գնում ենք մեր կեցավայր։ Խնդրում ենք, հա, խնդրում ենք ոստիկաններին թող մեր ճամփեն բացեն, մենք եթանք։ Всё, գնացինք։